Մխիթար Հովակիմյանին մեղադրանքի առաջադրվել, որ նա հանդիսանալով արծիվներ կամավորական ջոկատի անդամ լինելով Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության այն զորամասու մարտական հերթապահությամբ քննության չպազված օրը հիշյալ դիրքի տարածքից ուրիշի գույքն ապօրինի անհատուց իրենը դարձնելու դիտավորությամբ գաղտնի հափշտակել է հրամանատար Ա. Հովանիսյանին պատկանող 935,000 ՀՀ դրամ աջակցությամբ ջերմատեսի դիտարկման սարքը, վերջինիս պատճառելով խոշոր չափերի գույքային վնաս։ Քրեական գործով նախաքննության ավարտ է հայտարարվել, գործը ուղարկվել է դատարան։